Արմավիրի մարզի Փարաքար համայնքի ղեկավար Դավիթ Մինասյանը 2022 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի երկուհի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք համայնքապետը հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելիտում Փարաքար համայնքում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Mercedes-Benz ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Մինասյանը հայտարարագրել է 4 170 201 դրամաշխատավարձ Փարաքարի համայնքապետարանից։